Ողջույն։ Որպես ֆիզիկական անձ որոշում եմ կայացրել գնել խնայողական պետական պարտատոմսեր։ Ինչու՞, որովհետև կարծում եմ, որ այն արդյունավետ, շահավետ եւ ապահով ներդրում է եւ ապահովելու է կայուն եկամուտ։ Գնաց խնայողական պետական պարտատոմսերի դիմաց յուրաքանչյուր 3 ամիսը 1 կստանամ տոկոսային եկամուտ։ Խնայողական արժեկտրոնային պարտատոմսեր ձեռք բերելիս ներդրողներն իրենց եկամուտը ստանում են երամսյակային պարբերականությամբ արժեկտրոնների միջոցով, իսկ ժամկետի վերջում, մարման օրը, ստանում են վերջին արժեկտրոնային եկամուտը եւ ներդրված գումարը անվանական արժեքով։ Ցանկացած օր կարող եք գնել խնայողական պետական պարտատոմսեր գանձապետական պահարու համակարգի միջոցով արցած եղանակով gp.minfin.am կայքից կամ ուղակի սպասարկման կետ այցելելով։ Խնայողական պետական պարտատոմսերի եկամտաբերությունը հայտարարվում է մինչև պարտատոմսերի ազատ վաճառքը, ինչի շնորհիվ կարող եք հաշվարկել սպասվող եկամտի ծավալը։ Խնայողական արժեկտրոնային պարտատոմսերն իրենցից ներկայացնում են ոչ առևտրային արժեթղթեր։ Այդ իսկ պատճառով գրավադրման, նվիրատվության եւ առու վաճառքի ենթակա չեն։ Սակայն այս պարտատոմսերի համար թողարկման ժամանակ սահմանվում են հետգնման օրեր եւ այդ օրերին ներդրողներին հնարավորություն են ձեռվում ցանկության դեպքում խնայողական պետական պարտատոմսերը հետ վերադարձնել թողարկողին, ստանալով մինչ հետգնման պահը հաշվարկված եկամուտները։ Փաստացի, պետությունը առաջարկում է գումարն արդյունավետ, շահավետ եւ ապահով ներդնել խնայողական պետական պարտատոմսերում եւ ստանալ կայուն եկամուտ, քանի որ գործ ենք ունենում անմիջապես պետության հետ, իսկ պետությունն իր պարտատոմսերի համար պատասխանատվություն է կրում իր ամբողջ գույքով։ Խնայողական պետական պարտատոմս կարելի է ձեռք բերել առցանց այցելելով gp.minfin.am կայք կամ Հայաստանի Հանրապետության Ֆինանսների Նախարարության Գանձապետական Պահարուի Սպասարկման կետերից, որոնք գտնվում են հետևյալ հասցեներում. Ամիրյան 23/1 Հայեկոնոմ բանկի տարածքում, Տիգրան Մեծի 24 Արտշին բանկի Էրեբունի մասնաճյուղի տարածքում, Կոմիտաս 49 Կոնվերս բանկի կենտրոնական մասնաճյուղի տարածքում։ Այլ մանրամասների համար կարող եք այցելել Հայաստանի Հանրապետության Ֆինանսների Նախարարության կայք 3w.minfin.am կամ դիմել Գանձապետական Պահարոյի բաժին հետևյալ հեռախոսահամարներով 011 910 422 011 910 423։